Մենք էլ քաղաքապետարանի այս մեծ ծառայողական մտքի մոտ ենք։ Պարտական կանոնացել։ Այսպես։ Եթե շենքերը ներսից գրաված են անհայրենիքների կողմից, որոնն այդ շենքերում իմաստ չկա, որ իսկ ինչ որ մեկը մնա, Հայաստանի արժանապատիվ քաղաքացիների կողմից այդ շենքերը ավելի լավ է գրավվեն, այսպես շրջափակվեն ավելի ճիշտ։ Հիմա քաղաքապետանի բոլոր մուտքերը շրջափակված են, մուտքը երկը շենքում դադարեցված է։ Ռոստունեց կանեք, ռոստիկանները Խոսքով սպասում ենք ձեզ քաղաքապետարանի որևիցե մուտքերից մեկում, մեկի առաջ կանգնած։ Ինդեք բացի օրեկաստեր։ Բերեք ցեպ կայնը, կամենաթիվը ցեպ կայնի։ Ոստիկանական ուժերը արդեն մոտ են, ինչքան ես հասկանում եմ։ Մի խոսքով սպասում ենք ձեզ որևիցե քաղաքապետանի, որևիցե մուտքի մոտ։ Լավ է, դեմ դեր։